Մայրս, դու լոյս էիր, լոյս էլ կմնաս։ Քո ձեռքերի ջերմությունն մինչև այսօր ափերիս մեջ է մնացել, մայր։ Թեև ձեռքերդ սառած են հիմա, քեզ նման խաղաղ, անցավ ու լուռ։ Քո սիրտը անդադար կբաբախի մեզ համար։ Եվ այդ բաբախը կլսվի մեր տան պատերի ներսում, մամ։ Քո քայլերի ձայնը հիմա կարծես շատ խորքից է գալիս ու մոտենում, լցնում տունը հանդարտ հնչյունով։ Ու թվում է՝ դու չես գնացել, չես լքել, մամ ջան։ Դու փոխել ես ուղղակի քո ուղղությունը, այն երկինք տանող ոսկե աստիճանն է։ Հիշում եմ աչքերդ ջինջ ու պարզ, որ ծիծաղելիս թափանցիկ էր դառնում, ինչպես կայտառ լիճը։ Ու ինձ թվում է անընդհատ, ուր որ է կմոտենաս, կգրկես, թևիդ տակ կառնես, ինչպես մանուկ ժամանակ։ Բայց խաբուսիկ է, մամ, դու չկաս։ Իմ մանկական վախերն են ինձ պարուրել, մամ, որ կմնամ անպաշտպան, անտեր մի աղջկա, որ անզոր է անգամ մի քայլ անել մենակ։ Քանի որ իմ ուժն էիր դու, մամ, իմ շունչն առաջին, որպես սեր անվերջություն ու անմահություն։ Ու մարդիկ ինձ ասում են. «Ժամանակն բուժում է ամեն բան»։ Ոչ, չեմ հավատում, ես չեմ հասկանում։ Այդ մայրս է մահացել, ինձ կյանք տվողը, իմ աչքերին լույս տվողը։ Ինձ, ինձ։ Մոր կորուստը վերք չունի, սպի չունի, այն սրտի ճաք է, լայն ու խորդուբորդ։ Ու այնտեղ չի լցվում ոչ մի փակող բան։ Այն կմնա խոցված ու միշտ բացված։ Մամ ջան, երբ վերջին անգամ շունչդ լսեցի, աշխարհի շունչն ասես մի պահ կանգ առավ։ Ինձ համար անոթ դարձավ օդը, խեղդող։ Շունչս կտրվեց քո շնչից անբավարար ու դատարկվեց տեղդ, մամ։ Դատարկվեց անկողինդ, աթոռդ, մամ։ Խավարեց հոգուս արևը պայծառ։ Լռեցին ձայները սրտիս խանդավառ։ Քարացավ ինձ համար ամեն զգացմունք, մամ։ Ինչու գնացի։